Սևանա լճի վիճակը դեռևս օրհասական չի, բայց լավ էլ չի, պնդում են մասնագետները։ Նրանց համոզմամբ, այն որ այս տարի լճի ծաղկումը նախորդ երկու տարվա համեմատ ուշ է սկսվել և շուտ էլ կավարտվի, պայմանավորված է կլիմայական պայմաններով, սակայն սա չի նշանակում, որ վերացել են լճի ծաղկման հիմնական պատճառները։ Սևանա լճում ունենք վատ էկոլոգիական վիճակ, հատակամը շերտում թթվածինը ցածր է, սնուցող նյութերի քանակությունը բավարար են, որպեսզի շարունակական դիտվի ծաղկման պրոցեսները, թափանցիկությունը մինչև 4 մետր է, և այս բոլոր բնութագրական ցուցանիշները վկայում են, որ լիճը օլիգոտրոֆից մեզոտրոֆ վիճակում է։ Այդ նույն աղտոտվածությունը օրգանական նպաստում է նաև ձկխեց գետնի շրջանում հիվանդությունների տարածմանը, դուք ինքներդ էլ արդեն ականատես եք լինում, որ վերջին տարիների խեցգետնի պաշարները կտրուկ կրճատվել են, դա նույնպես օրգանական աղտոտվածության հետևանք է։ Եվ առաջին միջոցառումը կարծում եմ, որ պետք է իրականացվի լճի բարելավման ուղղությամբ, դա մաքրման կայանների տեղադրումն է և բնակավայրերից հոսքաջրերի մաքրման գործընթացն է։ Ջրածածկ անտառների մաքրում, ապամերձ ջենքերի ապամոնտաժում, կենսաբանական մաքրման կայանների կառուցում, սրանք են այն հիմնական միջոցառումները, որ ըստ մասնագետների պետք է հրատապ կերպով իրականացվեն լիճը ճահճացումից փրկելու համար։ Մամուլի ասուլիսի ընթացքում ներկայացվեցին կառավարության և միջազգային ծրագրերով իրականացվելիք աշխատանքները։ Մենք ունենք Եվրոպական Միության հետ համագործակցության շրջանակներում մշակված համապարփակ փաստաթուղթ Սևանա լճի հիմնախնդիրների կարգավորման համար, քննարկման փուլում գտնվող առաջին կարևորագույն միջոցառումը Սևանա լճի ավազանից դեպի լիճ հոսող կեղտաջրերի կանխարգելման միջոցառումն է։ Այս միջազգային փաստաթղթի և այս համագործակցության շրջանակներում ունենք 5 միլիոն եվրո դրամաշնորհի աջակցություն նշված աշխատանքներ իրականացնելու, և դեռևս տարվում են բանակցություններ հասկանալու համար կոնկրետ որ միջոցառման համար որ չափով ֆինանսավորում հնարավոր կլինի բաշխումները անել։ Լճի մակարդակի հնարավոր բարձրացման արդյունքում լրացուցիչ խնդիրներից խուսափելու համար շարունակվելու է ափամերձ անտառաշերտի մաքրման աշխատանքները։ Այս տարի նախատեսվում է մաքրել շուրջ 200 հեկտար այդպիսի տարածք։ 2019 թվականին Վարդենիցի հատվածում մաքրվեց շուրջ 100 հեկտար անտառապատ տարածք։ Այս տարի շարունակվում է նույնպես Վարդենիցի տարածքում, դեռևս կատարողական ընդունած չի, բայց եթե չեմ սխալվում, շուրջ 50 հեկտարի չափ տարածք արդեն իսկ այս պահին մաքրված կա։ Աշխատանքները շարունակվում են, ասացին նաև, որ լրացուցիչ մեթոդներ պետք է մտածենք, որպեսզի արդեն ճահճապատ տարածքները և ջրածածկը սկսենք ավելի տեմպով մաքրում անելը։ Շրջակա միջավայրի նախարարի պարտականությունները կատարող Վահե Ջիլավյանը հրատապ միջոցառումների շարքին դասեց նաև ընդերք օգտագործման թափոններով զբաղեցրած տարածքների ռեկուլտիվացիան և Սևանա լճի ջրահավաք ավազանի աղտոտված գետերի հուների մաքրման աշխատանքները։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։